Աստված խոսեցավ Աբրահամին եւ ասավ. Մի վախնարով Աբրահամ, ես քու վահանն եմ, ու քու վարձքը խիստ շատ վիդիլա։ Եթե Աստված Աբրահամին խոսեցավ այդ խոսքերը, այսօր Հիսուսով մեզի շատ ավելին խոսի, ամեն։ Եկեք ասենք, դեր դու մեր վահանն ես, եւ մեր վարձքը, որովհետեւ մենք քու զավակները դենք, քեզի կծառայենք, քու խոսքի համաձայն դեր խիստ շատ վիդիլա։ Մի բախիր սիրելիս, ես եմ քու վահանը։ Մի բախիր սիրելիս, բարձկը շապիտել եմ։ Մի բախիր սիրելիս, ես եմ քու վահանը։ Մի բախիր սիրելիս, բարձկը շապիտել եմ։ Սրտիս անկին կասես, այո սենք դիրոջ, դեր դու իմ վահանես, սրտիս անկին կասես, ահա մտածող կրակը, որ անցես կմահե, Հիսուս վարե չահը, որ անցես կմահե, ահա մտածող կրակը, Սայ մարկարե միջոցով դերը գսե, երբ ծուրերեն անցնիս, ես քեզ երբ պիդլամ, երբ կետերեն անցնիս, պիդի չընգղմիս, երբ դրագի մեջ են անցնիս, պիդի չվարիս, փոցը քեզ պիդի չընգղմես, պիդի չվարե, կանզի ես, ու դեր Աստվածդ Իսրայելի Սուրբը, ու փրկի չդեմ։ Եգուր դրագե հոգի, պարես Իսու հոգիս, Եգուր յակի հոգի, հրես հիստաճար կեզի։ Եգուր դրակ է հոգի, պարես իրծու հոգիս։ Եգուր յակի հոգի, հրես հիստաճար կեզի։ Մի բախիր սիրելիս, ես եմ քու վահանը։ Մի բախիր սիրելիս, բարձկը շապիտել եմ, ասենք տիրոջ դեր, դեր դու իմ վահանես, սրտիս անկին կանցնես, դեր դու իմ վահանես, սրտիս անկին կանցնես, իմ կանցս և իմ բարգևս, ան որուն համար ես կապրիմ, Ամբատների ես, մե
tu tianet meč, mor kan hoja ga besu imant his. Tum keretziges. Tem ket zorge pendrem, nai vats ket tom ishtel la. Kansas, ye vin barkes, amorum, amar gabria sine senk, inci anali, set ambat sabreli, tum keretziges, usel putiant mech, avet ketat zor, Amatelies, mezutianet mech, vorkan hoja ga besunimachtis, tum keretziges, tum keretziges, tum keretziges. Այսօր կուզեմ սկսենք հադուկ նույթը խոսելով եւ այս դարվա հոբելյան դարվա օշնությունը որ դերոճմենը ստացանք եւ չափով հաստատեցինք թե դերը մեր ցանկին մեջ ինչ օշնություն տրած է եւ ինչ կփապակի մեզ մե մույս կողմեն կուզեմ սկսիլ գարկը փանալիներ Դալու ցեզի, որովհետև եթե Աստծո խոստումները հունդիմը պես մեր ցերկերուն մեջ են, բայց մենք այդ հունդերը ցանելու պատրաստ հող չունինք, հունդին վերաբերող ճիշտ գործողությունը չենք ըներ, պիտի նկատենք, որ մենք միայն հունդ կունենանք, այսինքն խոստում կունենանք, բայց կործնականորեն դեսնելու դժվարությունը։ Հիմա Աստծո օրհնությունը օրհնություն է, հունդիպես ցերկերուս մեջ դրված է, սա կնշանակե, մինչև ես այդ ցերկերուս մեջ դրված խոստում հունդը իմ կործակցությամբս չցանեմ, կործողության ընթացքի մեջ չթնեմ, ես պիտի չհաջողիմ օրհնվել այդ օրհնութենեն։ Ինչու գսեմ այս մեկը, որպեսի նկատի առնենք, որ Աստծո օրհնությունը մեզի հանձնված է եւ մեր կործակցությունը կարեւոր է։ Որովհետեւ ես շատ կլսեմ մարդոցմե, թե գսեն, թե դերը խոստացած է եւ ես գաղոթեմ, ինչու չլար։ Դերը խոստացած է իր ողորմությամբը, դերը խոստացած է Քրիստոսով մեր զավակ ըլլալուն համար։ Եվ այդ խոստումները հաստատ մեր ցանկերում մեջ պիտի գադարվին, բայց ես եւ թուն միայն աղոթելով չէ որ գառնենք այդ մեկը, որովհետեւ շատ անգամ օշնությունները մեր ամբողջ ցանկին, մեր նկարակիրին, մեր վարվելակերպին, մեր վերապերմունքներուն հետ գաբված մեզի կհասնին։ Եթե որ մենք միայն աղոթենք եւ մեր առօրյա ցանկին Մեր քրիստոնեական թիրքին երկնքի թակավորության սկսպունքներուն համացայն չքալենք, գնմանի, որ կոմպյուտերը ունի շատ քեղեցիկ, որում վրա password մը գա, այդ կոմպյուտերը քեզի եւ թուն շատ ուրախ ես եւ ուզած ադենդ գրնաս գոճակը գոխել, որովհետեւ այդ կոմպյուտերը կործածես, բայց դժբախտաբար կոմպյուտերը մինչեւ Password-ի դերը գահստնի, անգե ավելի չի մտներ, եւ դու ինչ որ մեջը password կտնես, որովհետեւ ճիշտը չես տներ, զավակը լալով, դերը լալով հանդերց, անոր մեջի բարիկները չես վայելեր եւ չես կնար կործածել այդ մեկը։ Եվ հետեւաբար մեր ցանկերուն մեջ Աստծո խոստումը ամբողջական է, լման է, գադարյալ է,
բայց մենք ինչպես կգործածենք անիգա զանազան դարբեր օրհնություններ գբերե եւ ես կուզեմ այս շարքը խոսիլ մի քանի արիտներով որովհետեւ ժողովուրդը իր արորյային մեջ այս բանալիները կործածե օրհնությունը վայելելու համար անգերց դերը լուրջ մեծ օրհնություն կուտա եւ դերը գհայտնի այս դարվա համար ես մեջս վախմ ունիմ եւ այդ վախը փարադելու եւ անցնելու համար գմտածեի որ քանի հոգիներ պիտի գարենան վայելել այս օրհնությունը որովհետեւ դիրոճմեն դրված է եւ ես դիրոճ կողմե դրվածին վրա գասկած չունիմ իմ եւ քու այդ մեկը ընդունելուն մեջ գասկած ունիմ եւ անոր համար գարաչարգեմ որ այս ուղությամբ կանք իսկ այսօր ես գուզեմ առաջին նյութը խոսիլ եւ արևդուրի հետ կապված է նյութս, բայց արևդուրի օրենքները մեր արորյային մեջ ինչպես կտեսնվին եւ կարեւոր են այդ նպատակով է։ Աստված գագնգալե մեզ մե, որ դրամատիր ըլանք, որ մենք բոլորս դրամատիր ըլանք իր զավակներուն բետքին եւ փափակներուն հասնելու համար։ Ասիկա մեր ներքին աշխարհին մեջ մեր հավատքին հետ կապված Հիսուսը սիրելուն հետ կապված կարևոր գետ մնե որ մենք պետք է արթնցած լինանք մենք պետք է ներքնաբես այդ մղումը ունենանք որ Աստծո սիրելի զավակներուն եւ ստեղծածներուն հետ այդ վարմունքը վերապերմունքը ունենանք ինչպես Աստված ինք ունեցավ ամեն չենք գրնար ունենալ այն վերապերմունքի եւ այն վարմունքը, որ մեր նկարակիրը մեզ գմղե ունենալ, կարևոր է մեր նկարակիրին այդ փոխվող, փոխագերբվող բաժինները գերդենք, գրթենք Հիսուսով, Հիսուսի հավատքի հասակին հասնենք, որպեսզի մենք կարենանք ընել ճիշտը եւ ստանանք օրհնությունը, որովհետեւ այս ճամփով մեր օրհնությունը կապված է այս փոփոխությունը ընելով։ Եթե մենք պիտի օգնելով հասնենք օրհնությունը առնելու, մենք նախ պետք է սորվինք սրդանց օգնել, սրդանց կործակցիլ, այլավես ինչքան աղոթեմ, նախքան այս գետին շտկվիլը, ես պիտի չառնեմ այդ պատրաստված օրհնությունը, որ այս թուրեն ներս դրված է, քանի օք եդս է։ Այս բանալին իմ սրդից գեցված կպիտի ըլլա, որպես ես գարենամ այս մեկը առնել։ Մեր արորյային մեջ մինչև այնադեն, որ արևդուրի կաղափարով կխոսիմ, որ մենք մեր սեպական հադիկները ձեռք կբերենք, ծորենի հադիկները, գաջեցնենք ծորենը, վերջը գերթանք եւ մեր հակուստը գդորը գշինենք եւ հակուստը գշինենք, վերջը մեր գոշիկները մեր ցերկովը գշինենք, անգևերջը մենք կգարենք այս հակուստը եւ այս գոշիկը, մեր գարակը մեր ցերկով կպատրաստենք, մեր բոլոր գարիկները մենք մեզի գնենք այնպես մը, որ այս աշխարհի մեջ մենք մեգումը պետք չունենք։ Քանի որ գրնա Երևակայել, որ եթե արդուն պիտի ելլե եւ ժամը 8-ին կորձի պիտի ելլա, ինքը պետք է գարակը շինե, ինքը պետք է հացը եփե, ինքը պետք է գարկը փաներ ընե, որ նախաճաշ ընե եւ անգևերջ երթա, նույնիսկ եթե դու արդու նախաճաշ չես ներ եւ միայն սուրճ կխմես, ուրեմն նախ սուրճը հավաքես, վերջը չորցնես, վերջը քաշես, վերջը ընես, բավական լուրջ ժամանակ պիտի դաստուն եւ Երևակա ինչքան դժվար պիտի ելլա։ Մինչև այնանոր մենք այս մտայնությունը ունենք, որ ամեն ինչ, որ մենք պետ ունենք մեր ցերկով ըլա, մեզմով ըլա, մենք պիտի չմտածենք փնավ Աստվածաշունչին համաձայն ուրիշին մասին։ Բայց Պողոս Առաքյալ շատ գեղեցիկ խոսք մը գսե այբ Կորինթացիներու 12-րդ գլուխ 12-րդ համարեն եւ գսե, քանզի ինչպես մարմինը մեկ է եւ շատ անդամներ ունի, եւ այն մարմինին բոլոր անդամները թեև շատ են, բայց մեկ մարմին են նույնպես Քրիստոսալ։ Մասնզի մենք ամենքս մեկ հոգիով մեկ մարմինը լալումը գրդվեցանք, թե հրյաներ, թե հետանոսներ, թե ծարաներ, թե ազատներ, եւ ամենքսալ մեկ հոգի, մեկ հոգիե խմեցինք, մեկ սուրբ հոգիե խմեցինք, վասնզի մարմինը մեկ անդամ չէ, հապա շատ։ Այսինքն մեկ մարմին ենք,
բայց միություն մգա շատ անդամներ ենք հետևաբար պետք է այդ միությունը կորձնականացության անցնի կորձնականացումի բաժինին անցնի այլապես իր անունով կորձը չան փոխանար 15-րդ համարը գսե եթե ոդկը ասե որովհետև ես ցերկ չեմ մարմինեն չեմ ադիգա բաճարմը չէ որ ալ մարմինեն չլա այսինքն մարմինին անդամ է եւ փուն պետք է անե որ այդ դգարությունը գոդրվի եւ այդ ոդկը իր կորձը հանցն առնի Եվ հետևաբար մարմինին անդամները բոլորը պետք է կորձակցին։ Գտեսնենք Պողոս Առաքյալ գարա չարգե, որ եկեղեցին մտայնություն ունենա, որ թեև շատ անդամներ են, թեև ոդկը ցերկին չի նմանիր, թեև ցերկին փափկությունը ոդկին մգանոտ գոշտության չի նմանիր, կամ նույնիսկ ցերկին գոշտությունը աչքին փափկության չի նմանիր, ամեն մեկը դարբեր են, դարբեր բաժին են, բայց այս բոլորը միասին այս մարմինը առողջ ոդկի եւ կորձունյա գբահեն։ Ինք ակնկալ է որ քրիստոնեական աշխարհի մեջ եկեղեցիին մեջ դարբերությունները սկսին դաշվիլ եւ միությունը համերաշխությունը եւ համացայնությունը հավասարակշռված ցեւով կորձի թրվի ամեն մեկը իր բաժինը հանցն առնե։ Եթե մենք մտածենք, որ մենք մեր ցերկով պիտի ունենք մեր գոշիկը, մեր հակուստը, մեր այս բանը, բնավ ժամանակ պիտի չունենանք մարդոց հետ ճիշտ հարաբերություն ունենալու եւ բնավ առողջ ցեւ պիտի չլա այս արթիական հարաճած աշխարհին մեջ մեր ճիշտ դեղը գտնելով Աստծո զարայելու։ Չի փավեր, որ ես ինչքան հավատացյալ եմ, ես ինչքան հավատքի բդուղ ունիմ։ Ես քանի դարի պիտի որ հավատացյալի ձառը լամ, բայց հավատացյալի բդուղ չփերեմ։ Եվ ինչքան հուսահատեցուցիչ պիտի ըլլա ինձի, որ հավատացյալի ձառը լամ, բայց հավատացյալի բդուղ չունենամ։ Քանի օքի հետս է, որ գդարաբիս երկու բարդեզիտ մեջ ունիս ձարեր, որ ամբողջ տարին գոհոքաս, որ իր ժամանակին բդուղ փերե, բայց այդ ձառը ժամանակը քալե այդ բդուղ չփերե։ Լուրջ դժվարություն է եւ դու կսկսես մտածել, որ այս բարդեզս բարաբի կորձացված է, այս ձարը հանեմ ուրիշ արթունապեր փամ մտնեմ եւ արթունապեր փամ մտնելով հաջողությունը դուրս գա։ Անորամար կարեւոր է, որ մենք ճիշտ եւ առողջ ծևը հանցն առնենք։ Մենք կտեսնենք աշխարի վրա հրճագավոր մարդիկ զանազան մագարտակներու մանավանդ արևդուրի հետ կապված բաժիններու մեջը, որ այս մարդիկը իրենց կորձին մեջ գմասնակիտանան եւ իրենց կորձին մասնակիտության կարևոր բաժինները հանցն գառնեն եւ ադոր համացայն գփնդրեն կորձին հաջողությունը։ Եվ ասիկա մեզի համար շատ կարևոր ընկերություն միտելա։ Անոնք ընկերության հարաբերության բոլոր կարևոր գեդերը հանցն գառնեն, որովհետև նկատի ունին, որ իրենց կորձին հաջողությունը մարդոց հետ ճիշտ հարաբերության մեջ պիտի գա։ Եվ մենք որպես հավատացյալներ, երբ ավետարանը պիտի հասցնենք աշխարհ, եւ մենք պիտի ունենանք այդ ներդրումը, այդ investment-ը մարդոց կյանքերում մեջ, որով պիտի վարձադրվինք Աստծո օրհնութենեն, կարևոր է, որ մենք լավ հարաբերության գաբը շինենք եւ գտնենք։ Եվ սա գբարդատրե եւ գբանչե մեզ, որ ես մարդոց վրա փերթնելով բարդականություն տնելով ճուզեմ այդ մեկը, հապա ես իմ ճաշտոնս է, իմ կորձս է, իմ ընկերությունս է, որ մարդոց մեջը մարդիկ ինչքանալ չար են, ինչքանալ աղդոտ են, ինչքանալ անհավատ են, ես լավ դրամ շահելու համար ինչ կնեմ, լավ ցև գտնեմ, լավ մոդեցում գտնեմ, վերջապես այս չար մարդուն հետ, այս անհավատ մարդուն հետ իմ բիզնեսը սկալեցնելու համար։ Եվ ինչու երբ ես հավատքի մեջ կամ հավատքի մեջ այդ բիզնեսի օրենքը, արևդուրի օրենքը չկործածեմ եւ հանգարց գոշտ լամ եւ հանգարց բահանջկոտ լամ եւ հանգարց ելեմ այդ երկնային արևդուրի սկսպունքեն եւ ավելի բահանջկոտ դառնամ, քան դվող դառնամ եւ ասիկա իմ երկնավոր հորը սիրտին պատկերը չէ, ամեն։ Եվ մենք այս մեկը լավ գիտենք, որ այդպես չէ։
մեր ողորմած դերը մեզի գմղե, որ մենք մեր անձերը նվիրենք եւ ենթարկենք ուրիշին օգուտը նկատի առնելով։ Եվ այս ցև մեզ շինացե։ Ես ինչ ցևալ մտածեմ, ես այսպես ստեղծված եմ, այսպես գազմված եմ։ Եթե ես իմ ցևերս հանցն առնեմ, ես այդ հոգևոր օրհնության վարձատրությունը պիտի չհաջողիմ վայելել։ Անիկա իմ երևակայությանս մեջ պիտի մնա, անիկա իմ փափակներուս մեջ պիտի մնա, բայց կորցնակացած պիտի չգարենամ դեսնել ես ասիգա։ Ալլա օր նույթական օրհնությունը կամ այլ տեսակի օրհնությունը միշտ այս աշխարի վրա դեսնված է հարաճկուկա, երբ ուրիշին դալու օգնելու կետրոնացումը ունիս։ Ասել գուզեմ, մենք շատ ավելի գշահինք, երբ մեր բարդականության մեջ մասնակիտանանք, մեր պատասխանատվության հետ կապված ճիշտ հարաբերությունը հանցն առնենք եւ իմանանք ադիգա ճիշտ ցեւով ընել։ Մենք ավելի գշահինք, քան բոլոր մյուս մեր չանքերը, երբ մեր կորձին եւ բաշտոնին ճիշտ վարմունքը հանցն առնենք։ Ամեն։ Ամեն ով որ, այսիկա առնենք վաճառական օրինակը, ամեն ով որ առնել դալու եւ փող հադուցումի կորձի մեջ գլա, անիկա գնկատվի արևդուրի մեջ է, վաճառականության կորձին մեջ է։ Եվ որ մենք այդ մեկը լավ ծևով ունենք, մենք փարիկներ կվայելենք։ Եթե լավ ծևով չունենք, ինչպես ասի, չենք վայելել։ Արևդուրի մեկ սահմանումը տեսնենք, մարդիկ շատ անգամ ինչու համար հերույ են այս գաղափարեն։ Արդեն մենք ծևով մճապով մբարձեցինք արևդուրի սկսպունքը ինչպես գլա, հիմա պետք է որ սահմանենք, թե ինչ է արևդուրը, բիզնեսը, որ կգադարվի։ Շատերուն համար միան գազմագերբություն մնե, կամ կորձի հաճող վիճակ մնե, որ երբ ընեն անիկա արևդուր կգոչվի, բայց իրականության մեջ ով որ ինչ բան գնե, ինչ բան գնե արևդուրի հետ կապված եւ փոխարեն հատուցում կստանա, ինքը արևդուրի մեկ բաժինին մեջ կլա։ Ամենայն բարս գործողությունը, որ եթե ինքնաշարժի վարորդ է մեկը, լման օրը ադոր մեջ կաշխատի, ինքը արդեն արևդուրի մեջ ընե, ինքը անդեղեն փոխարեն փամ կստանա։ Իսկ ուրիշը ավելի քիչ, եթե ասենք ոչ լման ժամանակով, շատ գարջ ժամանակ դարով միայն գոշիկի գապ կգաբե մի քանի բարեկամներու եւ իրեն մի քանի ոսկի եգամուտ գլա, ինքը նորեն մի քանի ոսկի նոց գոշիկի գապ կգաբելու կորձին մեջն է եւ անիկա արևդուր մնե։ Եթե այս գոշիկի գապ գաբողը իր մույս սպաղումներեն հրաժարի եւ իր ուժը դա գոշիկի գապ կգաբելու կորձը լման օրը ընե, ինքը լման օրը պիտի շահի այս մեկը։ Եվ հետևաբար որևէ կորձ, որ թուն պիտի ընես, կարևոր է որ այս կորձը ըրած ադենդ ճիշտ ցևով մտածելով ընես։ Եթե թուն գոշիկի գապ գաբել է ասելով, նկատի չառնես արժեքը, թուն չես կնար հաջախորդ շահիլ, չես կնար հաջախորդը ուրախ բահել, չես կնար հաջախորդը քեզի հետ գաբի մեջ բահել եւ վերջապես կգործընծնես եւ չես կնար հաջողին։ Եվ ես կգարձեմ ամեն մարդ իր առօրյա կորձին մեջ, կարևոր է որ իր կորձին մասին լավ մասնակիտանա։ Ինչ կորձ որ ունիս, կարևոր է որ այդ կորձին մեջ լավ թաղվածը լաս։ Ներկա ժամանակի 2015-ի ամենանոր կորձիկները, որ կվերապերին քո կորձիդ, պետք է որ դու գտնես մեկը, նույնիսկ եթե չես կնար կոմպյուտերով նայել, Google-ը մտցնե քեզի, նայիկ այդ մոդելները ինչ են, նայիս այս նոր մոդելը ինչպես գաշխատի, դու կորձդ ինչպես գրնաս արջև դանիլ եւ ինչպես գրնաս հաջողություն ցերկ բերել։ Ես օրինակի համար, եթե որ ունիմ տելևիզիոնը պիտի շինեմ, LCD-ը իմ դանս մեջ եթե ավրվեցավ, ես պիտի չի դանիմ այն արհեստավորինքով, որուն թուրին արջևեն կտեսնեմ 60-ական մոդելի տելևիզիոններ կան այս հաստերեն, փոշին իջած է, ինքը թուրը կփանա եւ կնստի թերթ կարդալու կամ թավլի խաղալու համար, միան սպաղումի համար։ Ես իմ տելևիզիոնը շոն պիտի չդանիմ,
գնախնդրեմ ես ստապել, կանտի իրեն դամ եւ ինքը գդրեւ սիրտս ցավցնե։ Բիդի չերտամ այդ մարդունքով։ Եթե դուն քո արեստիտ մեջ իրաբես խորացած ես, ուսումը առած ես, մարամասնությունը գիտես եւ այս հաջախորդը հավաքելու ցևը գիտես, դուն բիդի հաջողություն գտնես։ Եվ եկեղեցի մեջ եթե դուն որևէ ծառայություն ունես, որ Աստծո թակավորության կորձն է, գոշիկ գաբել է, քանի ոքի գիշե օրինակ մ, որ Աստվածաշունչի մեջ մեկը Հովանես Մգրտիչ անունով ասավ, ես գոշիկիտ գաբը քագելու անգամ, ոչ թե գաբելու, քագելու անգամ արժանի չեմ, բայց Հիսուսը մգրտելու արժանիքը ստացավ։ Քանի ոքի գիշե ասում է, ինչ մեծ կորձ էր երկինքը իրեն ասավ, որ եթե դու աս կորձը չնես, մենք հավանաբար Աստծո գամքը գադարված չտեսնենք։ Այս է Աստծո գամքը, որ հիմա մենք ունենք արդարությունը եւ գամքը։ Անորոման մեզմե յուրաքանչյուրը ինչ բաժինի մեջ որ ալ գը ծարայե, կարեւորը որ այդ բաժինին մեջ ինքը մասնակիտանա, խորանա ավելի, ընդարձակե այդ բաժինը եկեղեցին մեջ իր ծարայությունը, թող որ բոլոր անդամներուն, բոլոր անհատներուն եւ վերջը դեպի դուրս պետք եղած մարդոց հասնելու հնարավորությունը ունենա։ Եվ ոչ թե ասե, որ ես ինչ ես թուրին արչև կգնամ եկողներուն կցերնվիմ, չկա մարմինի անդամ, որ արժեք չունի, չկա կործմը, որ արժեք չունի, բայց արդյոք մենք այս կործին հաջողության համար բահանջկոտ ենք, ոչ թե աշխատող ենք։ Մենք այս կորձին հաջողության համար ճիշտ քայլեր հանցնարնենք, ոչ թե փոխանակ ճիշտ քայլեր առնենք, միշտ ուրիշը հանցավոր մը գտնենք հոնդեղը, որ չլա հանցանքը մեզիկա, որ կորձը արչև չերթար։ Անոր համար մենք պետք է աշխատենք, նորություններ բերենք, հաջողություններ բերենք, որպեսի կորձը արչև երթա, որովհետև մեզմե յուրաքանչյուրը Քրիստոսի մարմինին կապված է, բայց իր հիմնական գաբը Քրիստոս ինքն է։ Այսինքն երբ որ ես Քրիստոսին հետ գապված եմ, ես մարմինին հետ գապված եւ շաղված եմ։ Երբ ես մարմինին հետ գապված չեմ, շաղված չեմ, ճգուն չեմ աշխատիր, սա կնշանակի առանց քու առանցնության սենյակիդ մեջ գալու, դու Քրիստոսի հետ աս գաբդ գերսնցուցած ես արդեն։ Արդեն չգա։ Եթե նույնիսկ որալ գա, սխալ ցև գա, որովհետև Քրիստոսի հետ գաբելը քեզի չի տանի իր մեկ անգույն, Քրիստոսի հետ գաբելը քեզի թակավորության խումբին կմիացնի, թակավորության կորձին մեջ կբերի։ Այսինքն բաներ կան, որոնք ինքնաբերաբար կլան եւ եկեղեցին պետք ունի այս արևդուրին մեջ լավ խորանալու։ Սկսյալ իր չորս կողմիններեն անգեյդկը աշխարի մեջ պետք ունի ինք զինքը ճիշտ ներգայացնելու համար։ Եթե մենք երթանք եւ դեսնենք Աստվածաշունչը ինչ կսե, Աստվածաշունչը մեզի գտելաթրե 5 դագարանենի վեր միությունը եւ կորձակցությունը։ Աստվածաշունչը մեզի գհայտնե, թե Աստված իր ժողովրդին մեջ դիդումնավոր գերբով հարաբերությունը, կորձակցությունը եւ գաբերը ըլալով հանդերց զորացնելու համար ինքը թրած է զանազան բարգևներ, ցիրքեր, որբեսի ես ըսկամ քու բետքդ եւ ես վստահ լամ քեզմով մնացած կորձերուն եւ թունալ վստահ լաս իմ բաժինիս համար եւ այսպես ամեն մարդ իր բաժինի մեջ զորանալով Աստծո ծրագիրը միասնապար գադարենք, որովհետև Թոմաս Հոբս անունով 16-րդ թարու անգլիացի քաղաքական փիլիսոփամը գա, որ ինքը եղած է շատ մակրագրոն հավատացյալ մը, իր գարկին հետևյալ խոսքը ասած է, առանցին, առանց կորձակցության իր ցիրկերով իր ցանկը գարավարելու եւ այդպես նկատելով որ ես առանցին ամեն ինչ գրնամ անել եւ ես մեկուն բեկ չունիմ եւ այլն, այդ մտայնությամբ քալողներուն հետ գապված ինքը ասած է, որ այն անցը, որ գպապակի առանցին ապրիլ, անոր գյանքը առանցին կմնա,
աշխարի լեցունութենեն եւ անութենեն, անուշութենեն, աղքատ վիճակ կունեն անոր կյանքը, նույնիսկ եթե դրամունի, զզվելի կլա, անարգ կլա եւ գարջ կլա։ Այսօր մեջ ամեն տեսակ բաներ կան, որ գտնենք, մենք օրինակի համար երբ դարեցներ կունենանք եւ գսենք օրինակի համար, որ իրենք ժամանակը հասավ, որ կորձեն գենան, բայց նույն ադեն գսենք, որ կորձեն թող չի գենա, որովհետև իմ հայրս, իմ այս ինչս, եթե կորձեն գեցնեմ դունը, ինքը ձերացած պիտի սկա եւ հավանաբար շուտ պիտի մեռնի, որովհետև ինքը չի գրնար դունը մնար, ինքը պետք ունի մարդոց հետ խոսակցելու, երևակայ դարիքը արած մեկը, որ ամբողջ կյանքը ապրած է, այդ վիճակը գրնա իր վրանքալ եւ իրեն դգարացնել եւ դժվարության տնել, ինչքան երդասարտ մը, որ իր փոլ ամբողջ էությունը, սկացումները գաբերով զորանան եւ կամ գլեցվի իր բենզինը, եթե այդ լավ հարաբերությունը չլա։ Անոր համար շատ կարեւոր է ճիշտ հարաբերությունները տնել եւ այսպես չլա, որ մեր ցանկին թշկողությունը, գարկմը, հարաբերության թշկողությունները իրենք ըլլան մեզի կառավարող, այս օրինակը դամ թշկողութենեն բարդվելու հետևանքները ինչպես կլան։ Օրինակի համար մեկը զզված գլա, այլևս իր չորս կողմի նեղութենեն, եւ իր ներսի հարցը, դժվարությունները թիմավորելու մեջ չի լուծեր, հապագը գարձե, որ միշտ դուրսը, եթե հարցերը չորս կողմը շտկվին, ինքը լավ հանգիստ կլա։ Արիթովմը սուրբերեն մեկը իր վանքին մեջ գտնվող շատ մը հոգևորականները նեղացած է, գսես, պիտի ցկեմ, ասոնց պիտի երթամ այլևս, ասոնց այդ ապրիմ ես հանգիստ չունիմ, եւ վերջապես գորոշե բավական ժամանակ վերջ գելը եւ գերտա անապատին մեջ, քարայրի մեջ առանցինը գնստի, եւ գսես, հո ինչ հանգիստ եմ, եւ քովը ճուրը գտնե, աստվածաշունչը գպանա եւ պիտի գարթա, ինչ աստվածաշունչը պիտի գարթա, հանգարց քավատը որ թրած է, գինա գնայ քավատը ինգավ, քովը մեկը չկա, իրեն խանգարող բարեկամներ են, իրեն վրա խնդացողները մեկը չկա, քավատը իդ գտնե, եւ մեջը ճուր գտնե, եւ նորեն պիտի գարտա եւ ամփոփի, նորեն քավատը գինա, եւ անգևերչը գսարմանա եւ քիչ մը կսկսի բարգանալ այն բարգությունը, որ բարեկամներուն հետ եղածադենը կունենար, երրորդ անգամ երբ քավատը գինա, գբարգանա ինքը, բայց գնայ որ որուն վրա պիտի բարբե, մեկը չկա որ հանցավոր հանե, գքիտնա որ թևերը իրեն վրա գխնդան արդեն, եւ ինք առանցնության մեջ ջանցավ, որ հարցը իր մեջն է եւ իր ոչ չորս կողմը գերտա ներողություն գխնդրե։ Երևակայ մարդիկ, որ ցանցրացած են պարկինգի դեղ գտնել են, մարդիկ ցանցրացած են քաղաքի մեջի խճողում են, մարդիկ ցանցրացած են այս եւ այն բանեն, երանե այս մարդիկը չլային, երանե ասոնք չլային, եւ բավական խումբեր մարդիկ ունենք, որոնք եթե չլային լավ գլար, ամեն Քանի օքի հետս է, եւ սա մարդիկը չեղան, եւ վերջը մենք դուն կացինք, on ըրինք գոճակը կահրաբային, կահրաբա չի գա, որովհետեւ կահրաբային գերության մեջ են, լավ չեն, վստա, չէ, հետո ճաշարան կացինք, ճաշարան մտանք, եւ մեկը չի գա, անոթի են, փորերնի սանոթի է, ցայնը գելլե գոր, ամեն մարդ գլսե գոր արդեն, բայց ճաշարանի մեջինները հավատացյալ եւ լավ չեն, շատ մ հավատացյալն էլ լավ չեն արդեն, եւ վերջապես գերագուրենալ անոթի մնացինք եւ քացինք օտոյին բենզին պիտի լցնենք, մեկը չի գա, բայց շատ լավ է, ուզած դետ կնա շարել այլևս, մեկը չի գա, ճամբան առանցին ես, բայց ինչքան դժվար պիտի սկաս, եթե այդ անեծքը, որ գհրճակես մարդոց մեթ շկոլ լալով գադարվի, քանի օքե դես է, առանցին է իմ այլևս, եկեղեցիու կա աշտամունքի փեմին վրա, մեկը չի գա, ինքը մինա գնստի, հալելույա, Հարկեզի դեր Հիսուս, երբ պիտի կաս դեր ծանցրացա, եգուր շուտ, ավելի շուտ պիտի ուզես կա դերը, կան այս դժվարության ժամանակին, կանի օք էդս է, ինչ ընես առանցին ես, դուրս ելար մեկը չի գա, դուն կացիր մեկը չի գա, մեկը չի գա չորս կոմըդ, պիտի ես դեր հաջի շուտ եգուր գա մարդ խրգե, ծանցրացա էլ ես չեմ թիմանար, ուրեմն առանցնության այս բակմությունը լավ չէ, ավելի ճիշտ է, որ մարդը հարաբերություն, ճիշտ հարաբերություն ունելու ցևը մշակե իր մեջը եւ ադով ինք գարենա ավելի արջև երթար։ Սկիզբեն Աստծո ծրագիրը, եթե տեսնենք օրինակի համար ծննդոց քրկին մեջը, գտեսնենք ինչպես Աստված գմղե, որ Հակոբը իր որդիներուն օրհնություն տա։ Եվ Հակոբը, որ եկավ իր որդիներուն կո 49-րդ գլուխին մեջը,
Մեգեն 28-ը համարները, գտեսնենք այսպես գարջ արդահայդությունը չրավսելով օրինակի համար, նայեցեք իմ որդիներս, ես արդեն հիմա շուտով պիտի մեռնիմ, եթե մեռնիմ, ինձի դարեք եւ իմ մեծ հորս Աբրահամի պատրաստած քարայրին մեջը թաղեցեք եւ վերջ, վերջագետ եւ ինքը մեռնի երթա։ Այդպես գարջ հրաժեշտի խոսքը չխոսեցավ, ինքը 28-ը համարներով յուրաքանչյուր ցեղին օրհնություն տվավ։ Եվ այս օրհնությունները մեզի ցույց կտան, որ ինքը Աստծո միջոցով այս 12 ցեղերուն յուրաքանչյուրին դարբեր բարդականություն տվավ, որբեսի այս յուրաքանչյուր բարդականություն ունեցող ցեղը իր բաժինը բերե ընդհանուր 12-ին վրա։ Երբ մեկը իր կորձը բաշտոնը կգադարե դիրոչմենտ ստացած, մույս 11-ը իր մե օգնություն ակնկալեն։ Այս մեկը 12 ցեղախումբերուն դվող սիրտ ունենա եւ ինքը վստահի մույս բարգևներուն համար, որ 11 ցեղեր ունին եւ ինքը անոնց մե յուրաքանչյուրեն գրնա օրհնվիլ։ Երբ Մոսես իր գարկին լեր պիտի բարձրանար, որբեսի լեր ելնելով դեսներ խոստացված երկիրը եւ խոստացված երկիրը դեսնելով ամիջապես անգևերջինքը մերներ, գարջ ամփոփ բամը չսավ, որ ես հիմա պիտի ելեմ լեր, մեկա նայեմ անգևերջ քլուխս պիտի տնեմ մեռնիմ, նստավ եւ լուրջ ամբողջ քլուխը իրենց խոսեցավ լման օրհնություններու մասին, յուրաքանչյուր ցեղի խոստացված երկիրին մեջ ապրելու համար օրհնություն խոսեցավ։ Ասիկա մեզի ցույց կտա, թե յուրաքանչյուր ցեղախումբ իր բաշտոնը ուներ իրեն եւ մույս 11-ին համար։ Մույս 11-ը իր հույսը եւ վստահությունը դրած էր այս մեկին վրա, ինչպես ամեն մեկը իրենց կարքին։ Եվ նույնն է եկեղեցիին մեջ, եկեղեցիի մեջ մենք պիտի ճանչնանք Աստծո ցևը։ Պողոս Արաքյալ Եփեսացիներու մեջ հստակ կհայտնե, թե մենք եկեղեցիի մեջ երեցներ, զավակներ, հավատացյալներ պետք է պատրաստենք, որպեսզի Քրիստոսի հավատքի չափը ունենանք բոլորս։ Եվ հետևաբար կարևոր է, որ մենք Քրիստոսի հավատքի չափը, սիրո չափը, արդարության չափը, ծառայելու չափը, ավետարանչության չափը եւ բոլոր մույս բաները մեր մեջ ունենանք եւ անգեմ մղված մեր կորձը հանցն առնենք։ Ամեն։ Սո մենք տեսանք երկու կողմը՝ աշխարհիկ մեր սովորական կյանքի ընթացքին, ինչքան կարևոր է, որ մեր մասնակցության մեջ ըլանք բարգեշտ, ըլանք մաքուր, ըլանք բադասխանադու, ըլանք մեր վարբետներուն կողմեն վստահելի վնաս չունի, քիչ ու վարբետներ կան, որ մեր վրա կխնդան, բայց մենք ըլանք վստահելի, մենք ըլանք անոնց խնդալովը հանդերց իրենց վստահությունը շահիլը, Հակոբ Լապանինքովներ Լապան 21 տարի վրան խնդաց, բայց եթե որ Լապանին հարցնես Հակոբին մասին, գսե իմ ամեն օրհնությունս Հակոբին աստուծմեն եկավ, ես Հակոբը որևէ քնով չեմ ծախեր։ Եվ շատ անգամներ ուրիշ բան, թող որ քու վստահությունդ այնքան բարձրանա, որ թշնամի առանց քեզի ապրիլ չգիտնա վերջը, կամաց-կամաց քեզ մով փոխագերբվի, որ եթե փարին գահխտե չարին, ինչպես լույսը գահխտե խավարին։ Ամեն։ Թող որ մեր առօրյային մեջ եւ մեր հավատքի կյանքին մեջ, մենք բենդին մեջն ենք, մեր ունեցած բենդը ամբողջականը չէ։ Աշխարհիկ խումբեր կան, որ շատ ավելի լավ բաներ կգրնանել, հոգևոր խումբեր կան, որ շատ ավելի կգրնանել, ուրեմն մեր ունեցածը քակատնագետը չէ դակավին, որևէ մեկ մագարտակի մեջ։ Մենք ինչքան կգրնանք լսել դուրսեն, ինչքան կգրնանք սորվիլ, ինչքան կգրնանք ժամանակ տալ, ավելի լավ է մեր սաունդը, մեր վիդեոն, շատ լավ է, մենք հբարդ ենք, ուրիշին կող խոսինք, հբարդ ենք, Փառք Աստծո, որովհետև լավ բաներ ունինք, բայց արդյոք բավարար են ասոնք մեզի գրնանք աշխարհի մեջ եղող մագարտագիմը հետ թեմ առ թեմ տնել, երբ իրենք աշխարհայինը ցցնեն մեր ունեցած մագարտակով գրնանք, հոգևորը ներգայացնել ոչ թե բեբեկական գլամերինը։ Եվ կարևոր է, որ նկատի առնենք բոլոր բաժիններում մեջ
բարձրացնենք բետքը, որպեսի ծառայենք։ Երբ մարդոց հետ հարաբերության մեջ ենք, մեր հոգևոր ավետարանչությունը արևդուրմն է հոգևոր։ Եվ որ ես մարդիկը մարդոց գխոսիմ Աստծո մասին, ես հոգևոր վարձադրությունը պիտի առնեմ դիրոճմեն։ Ամեն հավանաբար կորձիսալ աչողություն, հավանաբար առողջությանսալ շատ ավելի վարձադրություն կառնեմ, ուրեմն սա կնշանակե հոգևոր արևդուրի մեջ եմ։ Նույնը սկզբունքը պետք է շարունակեմ։ Ամեն Եթե Աստծո գովեն դրված այս օրդնության հունդը գուզեմ արդյունք բերե այս բանալին մեկ է կործածեմ։ Առաջին հերթին Աստծո ինձի դալուն համաձայն ես դվող դրամատրություն ունենալ։ Ամեն։ Ռավի ես մի խնդրեմ մեզ Հիսուս նախ ինչ ունեիր տուն, ինչ պատահած էր քեզի հետ։ Ուրեմն ոտքիս վերաբերող հարցն ունե եւ անու վայրսի դեսակումն է որ գոչվի անգլերենով planter words ասիգա մենք կամ գսենք բայց ինքը երկու դեսակ կա կամ գա եւ ուղագի ուրիշ բան մգա որ վայրս է ասիգա եւ գդարածվի գփոխանցվի եւ այլն իմ անցյալ տարի հունվարին արդեն մեկ հատ ոտքիս տակ ելա ձեր եւ գիհիշեմ հունվարին երբ ճամփորդած էինք շատ չէի գնարկալել եւ ասի մորտին դակը գսկսի եւ շատ գծավցնե երտալինը մեծնա։ Սա ձեն որ տեղերով գանցնի ասի դեսակներով եւ այլն։ Բավական գործած էի, ընդառաջ երտալեն մեծավ ասի գա։ Դիգինս միշտ գսեր որ բժիշկի կնա ասի գայրան եւ այլն շատ մտիկ չէ ներ։ Օրը բավական ժամանակ անցած էր գարձեմ սեպտեմբեր հոկտեմբերի ադենները ներ գրեթե 8 ամիս անցած էր բավական մեծ եղած էր Այլևս որոշեցի բժիշկի հետ ալկացինք եւ սկսած էր մի քանի հատ տարածվել բզիկ-բզիկ կովերի ելել։ Բժիշկը ասավան պայմանասի լեյզերով պետք է այրենք, որովհետեւ արդեն տարածվելու սկսած է, եթե չայրենք ավելի կդարածվի։ Ժամատրություն արինք, կացինք լեյզերով այրեցինք եւ ասինք բարգասը զավերչացավ։ Վերջացան։ Բայց նոր սկսավ, չի վերջացավ։ Որովհետեւ մինչ պանսմանները գերտայի, ես նկատեցի, որ ծայրերեն իդ բզիկ-բզիկ ավելի սկսած է դարածվել։ Բժիշկին ասի, ասանք նայացավ, ասավ, չէ, ասի, կամ է, ասավ, մի մտոք վիրասի այդ վայրսներն չէ։ Բայց ես գնկատեի, որ ճիշտ նույնն է, բայց այս անգամ աճումը շատ ավելի արագ եղավ եւ շատ ավելի տարածվեցավ այդ բժիշկի լեյզերով այրած գողմերուն շուրջը, շատ ավելի նոր բաներ ելան, նոր վայրսներ ելան եւ սկսավ տարածվել ասիգա։ Չեմ գիտեր, սա որ շատերդ գիշեք երկար ժամանակներ հողաթափով էի, երկար ժամանակ միշտ աշխատանքի կայ գոշիկս կանեի, աղոթողները շատ էին փարգասուզո։ Օրը շնորհքի բահի եկած էի եւ անդանելի ցավուն էի, բավական տարածված էր եւ շնորհքի բահում վերջավորության բադվելին հարցուց որ ինչ է գոշիկի տաներս ինչ կա, ասի ասանգասանգ է հարցը, ըրին կորզողությունը չեղավ, չի լավացավ, ընդագարակը դարածվի։ Սա միրելայն այդ խոսինք, իրենց իվանտանոցը բժիշկեմը ժամատրություն առնենք։ Եվ օքեյ էսի, ես միրելան դակավին գաղոտեր, ինչ բադվելին կովս գեցա ձեր, ասանք գեցա իրանսի, բաստեր ինչ կնես կր, սա ինչու, ասի ոտքս գայրիոր, գայրիոր հավատացեք, գրագի պես, ուղագի, ճիշտ ոտքիս դագը, գրակմը գարձես մեկ գայրեգոր, սա աղոտենք մեկ հատ, ինքի չավ ձերկը ոտքիս վրա տրավ եւ միասին աղոտեցինք։ Մենք կացինք դոկտորին, դոկտորը դեսավ, ասավ ասի երտալեն ավելի տարածված է, պետք է նորեն լեյզերով այրենք եւ ասավ հավանաբար մեկ անգամ են ավելի պետք է լա լեյզերով այրելու, որովհետեւ ընտածքը տարածվելու վրա է։ Ժամատրություն տերինք հունվարի 2-ին, որովհետեւ բավական խճողված էր դոկտորը եւ ասի հունվարի 2-ին երկու շաբաթ առաջ էր։ 5 օր անցավ բժիշկի երտալես հետ, ես ոտքի սավը գնաց։ Եվ մենալ նկատեցի, որ այդ բոլոր վայրսները, որ գային, դագը ամեն մորտին դագը ամեն սևնալու սկսավ։ Բադվելին հարցուց, որ ոտքը ինչպես է, ասի, չեմ գիտեր ինչ կլա գոր, բայց ինչ որ վայրսներ գային, ամեն մորտին դագը սևծած են։ Եվ ասի, որ ինչ որ առաջին անգամ դոկտորին կացինք եւ լեյզերով այրեց, ինչպես սևծած էին, հիմա նույնպես ասած նոր էր ամեն սևծած են։ Ասի, գերեվի ուրիշ լեյզեր մի եղավ ասար վրա։ Ուրեմն դեր ժամատրությունը գար, ժամատրութենեն մեկ շաբաթ առաջ եղավ, մեմնալ աս սևծածներն մեկ արդեն 4-ավ ելավ։ Դեսա որ միշտ բոլոր ամենը չորնան գոր։ Ելա բժիշկին հրացանեցի, սի ավոն գուզեմ քիչ մը հետացել ժամատրությունս, որովհետև հիմա չեմ գրնարնել աս կորզողջովը։ Ինչի՞ ծեմ արդեն։ Դե վստահ չեմ կան ինչ կլա գոր, ինչ լար գոր։
Սի հետո այդ գխոսիմ, մեկ ադալ չի խոսեցա, հիմա ոտքս մաս մակուր է, պամը չի գա, գուզեմս էլ, որ առաջինը ինը ամիս կաշել ես հետո լեյզրերի և դարազվեցավ, երկրորդը երկու ամիս ժամանակ անցնել են հետո մեկը աստուծոտի մեսի, ինքը լեյզրերավ, ամիս ճավես անցավ և չի դարազվեցավ, արմադախիլ էր ամեն։ Անցյալ շաբաթ գործի ժամանակ սխալ շարժում են գրնագի ցավ ունեցա մի քանի օր, աղոտքի բաղուն գիրագի օրը աղոտեց ընձի քույրը ստավ գրնագի ցավ ունի, սի այո աղոտեց ընձի, հազիվ դեղը սկացի լման ցավ գրնագս մարմինս վիզս, լման ցավ չի գա։ Ամեն, պարկ Հիսուսին։ Պարկ տիրոջ։ Մեր Հիսուսը ողջ է, ամեն, ամեն, հալելույա։ Ku parkovet, aşkar letsune ku parkovet.